Aç kız bu, kısaca bir dikkat eden, tebur. Bunun bir de ses, bekle aniga imanas. Aysin kem ima ays, yere kanerun kum, çes kırlar, nasıl daregan yere kayı, parta kanusun nere dağ. Çen kırlar, kapasite çıkar. Eda baba, are mutyan ka kagıptyan, mas kazmaz, anseru hana, aylarız. Hokevur kurutunları ansına gane. Aysinkin ındırgâlların kıpat gane. Çes kırınlar am poç müşagültin bardatır. Men kırınan bardatır. Mez vahkin am men mart çom kırınlar. Çen kırınlar. Kaç zamana gün bardatırın. Yer çıkın olu gıtsetseyin. Ne var? Ni gözyoğuzi panelene. Aysinkin ünis fister. Aysinkin ժամանակ մտար, որ գրոնքը ամեն ինչ է։ Հիմա իսլամական աշխարհի մեջ այդպես է դարձել։ Գրոնքը առաջինն է։ Կյանքին շուրջը դարձած առանցքն է գրոնքը։ Քրիստոնյա աշխարհի համար այդպես չէ։ Իսկ կարա լինի, հա՞։ Կարա լինի։ Կարա լինի Քրիստոս քալի է հետո։ Եվ դա մեծ ինչպես ասեմ, մեծ թեփքեր դիպատակի, մեծ երկաշարժներ դիպատակա, եւ աստուծո հատուկ շնոր կդիպատակա, երյան դիպատակա, որպես հայրերու սիրտը որդիներուն, որդիներու սիրտը հայրերուն դարձնա, որ անգարել չէ, որովհետեւ մենք որոշ մեկ շրջանին գտնվում քաղաքական, այս տեխնոլոգիաները, այլևս նյութը եւ հոգին մոդենան իրան, չէ՞ այս kuantum fizikan yev ինչպես ասեմ այս մարդու գենետիկայի ուղեղային դիտակցության ուսումնասիրությունները դառնակ չէ որ կարելի է մի քանի տարի են հոգին գտնել այսինքն կարելի է որ մի քանի տարի են անչիրպեդեն իջնան այդ բոլորը ամեն ինչը փոխել այսինքն դարձնանք մենք նոր աշխարհ։ Այնպես որ մենք քրիստոնյա աշխարհ ըլլալով, քրիստոնյա երկիրներ ըլլալով, չենք կնար այլևս բարդացել, որովհետև այլևս չկա քրիստոնյա հասարակությունը։ Կա քրիստոնյա և հեթանոսական խարն հասարակությունը, որուն մեջ չես կնար հավաքական պաշտամունք բարդացել։ Եվ քրիստոնյաներն անկաստվին էթանոսութեն են եւ հետս հետե գտուլացնեն իրենց բարեպաշտությունը, աստվածասիրությունը։ Եվ հետս հետե անիկա գեղեվի կվերացնեն։ Ասկե փրկությունը անձնական է, այսինքն անձնական մեկը պիտի որոշի իր կյանքի համար, իր ընտանիքի համար, որքան խորը պիտի երդեն։ Որքան պիտի սրբացնի է իր կյանքը, իր անձը, ինքը պիտի որոշի։ Քանի որ արտաքին ճնշումը հետս հետ նվազած է կրետը չկա, ճիշտ հակառակը մեղավորը կործելու համար մտնոլորտը պատրաստ է։ Այս միջոցին հետավոր դժվար է օրենք պարտադրել, կրոնական օրենք պարտադրել, հա, կպարտադրես, բայց չես գնար անգա կրնել։ Որովհետև ի վերջո քրներիկները ազատ մարդիկներ են եւ պատիժի վախը չունի։ Իսլամական երկրներում էլ կա այդ ընկերային ճնշումը կա, շատերը իրենց ուրածը կամավոր գերբով չեն ունեն։ Բայց աստվածը շնչում էլ տեղ էր կա, չէ՞ որ խիստ է խոսում, որ խիստ խրատիր։ Այո, խրատ է, կուսալակն է կրնաս։ Այս այլևս կուզավակներ տալ կեզ մեր կեզ մա ավելի խրատ կարնեն ինտերնետից, սոցիալ մեդիայից, իր ուս չեն ավելի, ունդերերեն կսըն։ Հետա վապար օր ու դիկա, հիմա Ամերիկայի մեջ այդպեսը, գրնան իրենց հայր մայր թատարան դա։ Չ
Չես գնար ցեր բարձացնել, ցես չես գնար ցայն բարձացնել։ Եվ անորամար մենք գմտնենք բակուտյան շատ հետաքրքրական մեջ շրջանին, որ մեր բաժվածը չէ, նորը գուկա։ Եվ այդ նորը մեր հասկսածին մեզ չէ։ Մենք չենք ուներ թապանցել, թերևս այդ նորն ալ մեզ պիտի չհասկնա։ Եվ այդպես որ որոշ շրջանը գիտի ընդանա մարդկությունը, մինչև որ Աստված շնորհքը ուղարկե։ Ավետարանի խոստում այն է, որ երբ որ մեղքը ավելնա, շնորհքն ալ ավելնա։ Հետևաբար այս խավարի մեջ մենք ուսենք, որ եւ սպասենք, որ Աստված ալ իր լույսերը ուղարկե, նոր սերունդ եկեղեցականներ հանե, նոր սերունդ հավատացյալներ մեջ տեղ հանե, նոր տեսակի ընդդիմություն ստեղծե այս խավարային կյանքի մեջ եւ պայքարը այդպես առաջ տարնի։ Եթե ոչ այսպես պիտի ընթանա եւ երկնային ընդդիմություն միջիլը շատ ցտագ է, այսինքն ուր պիտի երթանք։ Քրիստոնեությունը առաջին տարերում պես արգելված գրոնքի պիտի վերածվի։ Այդպես է։